Այս մարդուն բռնել են 10 մղոն հեռավորության վրա արծաթեղենով լի պայուսակով, որը հավանաբար եկեղեցուն է պատկանում։ Նա ինչ չասաց, որ արծաթեղենն իմ նվերն է։ Միայն հանգստացէք, դուք ձեր գործն էք արել, այնպես որ ամեն ինչ լավ է։ Կարող եք գնալ։ Երբեք չմոռանաք, որ խոստացել եք ամեն ինչ անել ազնիվ մարդ դառնալու համար։ Նման բան չեմ հիշում։ Բայց միթե ձեր ուզածը հենց դա չէ։ Ապրել ազնիվ կյանքով։ Ոչ։ Չգիտեմ։ Ժան Վալժան, եղբայրս, դուք այլևս չեք ծառայում չարին։ Դուք ծառայում եք բարուն։ Ես գնել եմ ձեր հոգին արծաթե սպասքով ու այս մոմակալներով։ Ոչ։ Այլևս ոչինչ չեք փոխի, բարեկամս։ Դուք պատկանում եք Աստծուն, Ժան Վալժան։ Գնացեք խաղաղությամբ։ Աստված ձեզ պահապան։